Հայաստանի Հանրապետության Պաշտպանության Նախարարության ռազմաուսումնական հաստատությունների շրջանավարտներին ողջույն։ Ողջույն, պարոն նախարար։ Սպայական դաշնաստանալու համար ներկայացել եմ։ Հարգելի շրջանավարտներ, այսօր մեր բանակն առավել քան երբևէ ունի կրթված իր գործին լիարժեք տիրապետող, հայրենիքին անմնացոր նվիրումով ծառայող, անդադար ինքնակրթությամբ զբաղվող, նորագույն տեխնոլոգիաների իմացությամբ զինված, կուր արժեհամակարգ ունեցող մշտարթուն սպաների կարիք։ Լիահույս եմ, որ չեք սահմանափակվի ռազմաուսումնական հաստատությունում ձեռք բերած արժեքավոր և մնայուն գիտելիքներով, որ ժամանակի ընթացքում կմիահյուսվեն նաև փորձի հետ, որ երբեք չեք կորցնի հարափոփող աշխարհի պահանջներին և մարտահրավերներին ժամանակի հրամայականին համահունչ նոր գիտելիքներ ձեռք բերելու անսպարծանկությունը։